180 սահմանված ժամկետը նույնպես փոփոխվել է եւ ըստ բարձության նաեւ սահմանվել է ժամկետներ։ Այսինքն, եթե կատեգորիաները փոխում ենք բարձից մինչև պարզ, դա նշանակում է, որ ժամկետները նույնպես պետք է կարողանանք փոփոխության եւ համապատասխանության ենթարկել։ Ամենապարզ ընթացակարգերով են ենթարկվում փորձագնության 1 միլիոն խորանարդ մետր եւ ավելի ջրավազանները։ Այստեղ ես կարծում եմ, ՍԱՊԿ-ն պետք է տեղափոխել B կամ A կատեգորիա կամ ուղղակի շեմը նվազեցնել։ Հաջորդ կարևոր հարցը՝ անտարհատումների վերաբերում 5 հեկտար եւ ավելի անտարհատումների դեպքում եւս նախատեսված են պարզ ընթացակարգեր։ Մենք պետք է ավելի, այսպես, մտահոգաբար եւ խնայողաբար վերաբերվենք անտառներին եւ ցույց տանք անտարհատումներ կատարել միայն խիստ անհրաժեշտ պայմաններում, դրա համար պետք է անցկացվեն համապատասխան փորձակնություններ ավելի լուրջ մակարդակով, այսինքն A կամ B կատեգորիա։